Western Armenia TV-ի եթերում այսօր գրցուց ենք Միջին Արևելյան ուսումնասիրությունների կենտրոնի տնօրեն Թուրքագետ Տիրան Լոկմագյոզյանի երիտ, ողջույն պարոն Լոկմագյոզյան։ Ինչպե՞ս եք։ Շնորհակալություն։ Պարոն Լոկմագյոզյան, ոսում եմ այսօր զրուցել այս ներկայ իրավիճակի հետ կապված Թուրքիայի տեսլականի մասին, ըստ Ձեզ, թուրքական քաղաքական դաշտում ի՞նչ է կատարվում եւ ինչի համար է պայքարում Թուրքիան։ Թուրքիան այն երկիրն է, որ կոնկրետ քաղաքականություն, ռազմավարություն ունի այս բազմիցս կրկնել եմ, դա մեր նման չէ, որ օրեկան ով կա իր քելքին ինչ փչի անի, այլ բակականտուն ունի, որը 100 տարի նույնն է մնացած, ով էլ գա, ով էլ գնա, որպես ռեկապվար, վարչապետ կամ նախագահ կա, չի կարա փոխի այդ այդ ուղեկիցը։ Եվ դրա մեջ ամենակարևոր թեը հադկացած է ቱրանիզմին, պանթուրկիզմին մեծ դե Տուրանը կազմելու կերտելու գաղապարախությունն կա է, որը իրենց հազարամյա երազանքն է, այսինքն հազար ու չեմ ես չեմ ասում դրանով որ հազար տարի առաջ էին կերտել, այլ հազար տարի եթե անցնի, ելի կունենան, իհարկե մոտ 100-150 տարվա խնդիր է դա, սակայն այդ գաղապարախությունը ունեն իրենք եւ շարունակում են և իրենց ամ բոլոր ջիքերը, բոլոր աշխատանքները այդ ուղությամբ են գնում, կարճ ժամկետ, միջհաշամկետ, երկարաժամկետ աշխատանքներ կարող է ինչ-որ ժամանակ հրաժարվեն դրանից, չաշխատեն այդ ուղությամբ, եթե հարմար չէ, սակայն վերջնանպատակը տա իրենց ամառ եւ այն ինչ որ վերջին ժամանակներս կատարվեց, մեր գողին եկավ, դա այդ ծրագրի մի, մի մասն է եւ վերջում հասան իրենց 100-րդ նպատակին, որը որ 100 որ տարի առաջ արդեն ունին, ճանապարհ բացել Հայաստանի վրայով դեպի Արևելք, որովհետև միայն հայաստաններ խոչընդոտ հանդիսանում այդ ծրակը։ Եթե նայեք քարտեզի վրա, Ղունաստանի սահմանից, ոչ թե Չինաստանի սահմանը, այ դա է ընդկրկելու այս ամբողջ տարածաշրջանը իրենց ծրակով չկա ոչ մի ուրիշ քոչնդոտ, քան Հայաստանը, Հայաստանը սեպի նման խրբած այստեղ եւ քոչնդոտում է։ Եվ турքերը դեռ 100 տարի առաջ են հայերին ասել էին, որ մենք այսպես ծրակիր ունենք եւ դուք մեզ խังկարում եք, կամ դուք կամավոր ճանապարհ կգզիճեք, կամ են, մենք մեզ այս տարածաշրջանից կհանենք, այս կամ այնքեր, ու մենք մեզ ճանապարհ կբացենք, բացենենք եւ ի վերջո հասան իրենց նպատակին։ Այսինքն Արցախը ադրբեջանական այս պատերազմում Թուրքիայի ներգրավվածությունը հիմնականում ողված էր սրան եւ կարծես թե ինչ որ çapով հասան իրենց նպատակին։ Որ զան համանազատումներ թեղինեցան, արդյոք Հայաստանը կարող էր եւ հնարավորություններ այնպես անել, որ հանկարծ Հայաստանի միջով իրենց համար սահման չլինի։ Ունեինք մենք այդ հնարավորությունը, թե ռազմականապես այնքան հյուսված ենք, որ չենք կարող։ Երաշխի երթին մենք հնարավորություն ունեինք ընդհանապես պատերազմի մեջ մտնելու, իհարկե մեր այսօրվա կարավարությունը ամեն ինչ արած որ մենք պատերազմի մեջ մտնենք եւ ամեն ինչ արած որ մենք պարտվենք այդ պատերազմում եւ ամեն ինչ արած որ եւ անում է որ ինչքան կարելի է շատ բան նվիրենք турկերեն։ Իսկ ինչպես կարող ենք խուսափել այդ պատերազմից։ Արդյոք Դիվանագիտությունը պարտություն կրեց այս պատերազմում։ Իհարկե հիմնական դիվանագիտությունը բայց ես կասեի որ ոչ մեկն է բարդություն չգրեց իր իրականում այլ մեզ դավաճանեցին ու սուղակի մեզ դա, մեր սեփական կարավարությունը տանակահարեց մեզ մեջքից ու այդպես էլ իրականում որ, մեկ, որ ոչ մեկ բան որ ոչ մեր բանակը բարդություն գրեց դիվանագիտությունը բարդություն չգրեց այլ դիվանագիտությունը կադարեց այս ցեղործը դրա համար բարդություն դա էլ չի կարա սուղակի անվանը սակայն այս ծրագրված գործը կատարվեց այդсев գործը եւ մենք ընկանք այս վիճակին։ Մենք եթե նայենք թե 30 տարի ո՞նց եղավ, 30 տարի մենք տեսնում ենք, որ մենք պատրաստ չունեինք, 100% խաղաղություն չունեինք իհարկե, հասակեն պատրաստ մենք չունեինք, այսինքն ստացվում է։ Հիմա խոսքեր են գնում իհարկե, որ մենք տվել ենք արդեն, գազանում ենք տվել, մադրիդում ենք տվել, չի գիտեմ, այստեղ ենք տվել, այնտեղ են, ենք տվել։ Լավ, հարց հա, հա, եմ հարցը առաջանում այս մարտիկ Ղարաբաղցի հայրը, որ ապրում էինք այս տարածաշրջանում Խարվաջարում, Լաչինում, Ղուբադլիում, Ստեփանակերտում, Շուշիում, Վարչովին ապրում այս մարտիկ։ Էդ ո՞նց էր որ 10 տարի առաջ դրվել էր այս սողերը։ Բայց 10 տարի Ալիևը չէր բանջում այդ թողերը, այլ այսօր պահանջեց։ Այդ ո՞նց է որ եթե դրվել էր, ստորակրվել էր, որ պիտի դրվի ու Ալիևը առաջօրվանից թե գոզ այս նոր գարավարոթյանը չտրեց ցեղանի վրա այդ փաստաթուղթը ասեց, դες ստորակրել եք, դե տվեք հիմա։ Մինչև այսօր էլ այդևի նման բան չի ասում Ալիևը ասում է որ ես պատրազմով գրիվով վերծրեցի այդ թողերը եւ այդպես է եղավ որով էդեվ ոչ մի բան չերդվե, որով էդեվ։ Ասել խոսելը կատարված խնդիր չի։ Մենք շատ բան կարող ենք խոստանանք, բայց ինչen որ չենք ստորագրել, չենք տվել, ուրեմն դա դրված չէ, չի ստորագրված չէ։ Դը ստորագրվածները մտայնությունների մասին է։ 30 տարի այդպես էլ կարողացան դիվանագիտություն, այդ դիվանագիտություն է կարողացավ մեր կարողացավ մեր կառավարությունները մինչև այսօր այդ դիվանագիտությունն առաջ տանել, որ այո, դալու են, ասացին, բայց ոչ ման չտվեցին։ Դես էք իմ սահոքի հայรัส մի խոսքներ ինձ ասել է, դրաս ասաց, եթե մեկը, որ քես բարդ կունի եւ ասում է, որ անպայման տալու եմ, չմտածես հաստատ իմացի որ չի տալու ինքը։ Ես այլ այդպես է։ Եվ սա մենք չենք հնարել, այս քաղաքականությունը, այս նույն քաղաքականությունը կատարում է Իսրայելը արդեն 60 տարի ոչ թե 30 դրաեն 60 տարի։ Մենք 30 տարի այսպես գնացինք, մի 30 տարի ել հանկիստ կարող էինք շարունակել, գոնե այս քարավարությունը կարող էր մի 5 տարի են լեօլակնարը ասել՝ ես իմս արեցի, դու եկեք հիմա ով ուզում է թողկա, ինքը ուզում է անի։ Արաչի օրվանից մեր այսօրվա վարչապետը mergec ժառանգությունը ասեց ես մերժում եմ այս բոլոր այդ պայմանավորվածությունները, այդ տեսակությունները եւ այլն եւ սկսելու եմ զրոյից ու հետո խոսում է ժառանգություն ժառանգությամասին, որը իր user-ին է ստա, ստացել։ այդ ոնց է ժառանգությունը ստացել։ Եթե դու մերժես իր ժառանգությունը, եթե դու ժառանգությունը մերժում ես, ապա դա չի ցավ։ Այլ ե հաճ կը խոսս շարանդուտի ամասին դու 0 գետիցը երս սկսելու եւ այդտեսեն արեցիր 0 գետիցը սկսեցիր քո գետիցը սկսեցի եւ մենք տեսանք այսօր թե ուր հասծրեց այսինքն իշխանությունների ոչ բավարար պատրաստվածությունն էր այս ամենի պատճառը ոչ իմ գարտիկովս իշխանությունները ուղղակիորեն ծախված դավաճանած դինելներ մեզ այստեղ հասցրեց որովհետեւ մենք տեսանք, որ 44 օր մեր բանակը լավել կռվում էր, լավել դիմանում էր, հակառակ ամեն ինչի։ Հակառակ բոլոր դժվարությունների եւ հակառակ ստեղծված դժվարությունների եւ غان արդասամանյան զինվորական ռազմական մասնագետներ, գեներալներ եւ այլն դարբեր երկների, որոնք ել նույնպես, ասում են, որ հայկական բանակը չպարտվեց հայկական բանակը մնաց ինքև վերջ չպարտվեց։ Այնպես արեցին որ հայկական բանակը պարտված դուրս գա։ Այս ընթացքում նաև խոսակցություններ էին պտտվում այ կհիշեք երևի որ Շուշիին հանձնելու ծառաժ Արցախի նախագահի մամուլի խոսնակը գրեց այդ մասին, սակայն դերևս Շուշիի զանգեր էին գալիս ու ասում էին մենք այստեղ ենք։ Սակայն կարող ենք նաև համառել այն որ սա կայլի ասել էսպես ասած մի բաներ որը որ ոչ մեկը չէինք սпасում, բայց եղավ, այսինքն Facebook-իゃ մանիպուլացիա կարող ենք համարել, նաև այս լայվերի մեթոդներով ինչ որ անթադ մարդ կան մանիպուլացնելու նոր ձևեր, մենք ինչ կարող ենք անել այս պայմաններում, այսինքն եթե հիմա ասում են, որ պետք է օրինակ ինտերնետը անջատվի կամ Facebook-ը բարձապես արգելվի պաշտոնատար անձանց համար, ça կարող է ողնել մեզ։ Facebook-ը ինտերնետը անջատելը այն ժամանակ կարելի է անել բայց իրենց Պետքեր դրա համար չարեցին, հիմա ինչի՞ է մարը կանջատում Facebook-ը։ Եթե ամեն ինչ ավարտվել է, եթե ամեն ինչ բացել է։ Այո, Շուշի այդ հանձնումը ամենա ամենա ցայտուն օրինակներ, որ դավաճանություն գր այս գործի մեջը, որովհետև ինչ են արեցին, չհաջողեցին, որ Շուշին գրավի, ինչեվ իրենց նախանշված ժամկետը այդ օրը եւ ոչ միայն մինչև վերջի օրերը այլ նավեր հանձնվելուց հետո էլ շուշիում հայ զինվոր կան որը գրվում էր խումբ կար այնտեղ մի խումբ հայերգային որոնք կրվում էին դեր այսինքն շուշին չեր հանձնված այնպես ինչպես դեռ 3 օր առաջ ամեն ջանքཐապելով հայտարարում էին որ շուշին գրավել են միևս կողմից ինչպես որ ասեցիք շուշի ներսից մեր զինվորները վիդեոներ էին ուղարկում որ մենք Այստեղ ենք՝ Լավիտ կարդում ենք, ոչ մի բան չի գրաված։ Վերջում բազվել է որ 6 ադրբեջանցի մտել են, սնայպերներ են մտել, 6-ին էլ ոչնչացրել են, սակայն մի երկու օրվա մեջը, այսինքն՝ Շուշին մեր ձեռքում էր։ Բայց Շուշին պետք չէր մեր ձեռքում լինել։ Այստեղ նորից եկան նույն տեղը, ինչպես 30 տարի առաջ էր գտադրվում, մեր զինվորը խանգարեց իրենց այդ ծրակները։ Այն ժամանակ էլ մեր զինվորը խանգարեց ես 100%-ով ավարտած եմ եւ կարամ փաստեր են ներկայացնել որ 30 տարի առաջ չէլ ծրակիրը մեր դեմ էր այն ամեն ինչը կատարվել է այն պատճառով որ եթե այսօր սարը դադուգությամ նայում եք այդ տվյալներին ամեն մարդ գիտի որ չէ հայերը այստեղ շանս չունեին ինչ որ հաղթական ի՞նչ հաղթական այնքան բես գոյություն ունենալու բայց հայերը հաղթական դուրս եկավ խառնեց այդ հաշիվները եւ այսինքն որը նորից խառնեց հաշիվները եւ շուշին բաց մինչե վերջ վերջում այ, չկարողացան ոչ մի բան անել շուշին հայ զինվորի հետ միասին հանձնեցին ինչպես ուրիշ տեղերն այդ մենք քադրություն այսօր էլ զինվորներ ունենք չէ այսօր դեր այդ հարցը կա եւ այսօր անամոթը բանո պարլամենտում նստած ինչ որ օրենքներ են կննարկում ինչ որ բաներ են կննարկում այնտեղ հայ տղերք գողոտորվում են ворս են անում այդ տղերքի վրա թուրքերը ворս են անում օրեկան մի երկու օքի սփանում են գամկցում նաև ավել եւ այնտեղ մենք գիտենք որ ինչ չգիտենք քանակը բայց ինչ որ մի խումբ հայ զինվորներ կան որոնք պետք է փրկեն ով է աշխատում այդ արումը ինչ մի քանի հատ բան ծնողներ են գնացել այնտեղ այդ ծնողներն են գնում այդ քենտրով սպառվում ծնողներն են որ վոսկորներ են հավաքում հայ զինվորի ոսկորներն են հավաքում եւ փորձում են այդ մի քանի հոկի վերաբրած զինվորներին հանել ինչի որովհետեւ այդ տարածքը զինվորներով միասին հանձնեցին турկերին հայ զինվորներով միասին հանձնեցին չթողեցին որ այդ հայ զինորը դուրս գա հետո հանձնեն այդ տարածաշրջանը ը քիշակերեվի երակողմ հայտարարությունից առաջ ասացին որ պետք է հանձնվի շուշին եւ ընդհանրապես այն տարածքները որոնք 7 շրջանը ընդհանրապես պլյուս շուշին, շուշին. Ա, այս ընթացքում արդյոք մեր կառավարության սխալը չէր որ չխոսեց գերիների մասին նրանք ովքեր գորգերի են հետ հանձնեն այն դեպքում երբ որ մենք առանց կրվի հանձնում ենք քելբաջարը եւ մի շրջանը կները կարդատությանս բայց թքած ունի որովհետև այդ դղերքի վրա թկած ունեն մերելների վրա, թկած ունեն ողջերի վրա եւ թկած ունեն ընդհանրապես ամբողջ ազգի վրա, այդ պատճառով էլ այս վիճակին հաստրեցին, իրենց պետք էր այդքան նահատակ, այդքան զոհ պետք էր դրա համար մսաված ուղարկեցին մեր դղակները եւ գիտեք իրականում եթե հետ նայեք ու շատեր կտեսնեք որ ամեն ինչ ասված էր նախօրոք։ Այն ամեն ինչ որ կատարվեց եւ կատարվում է ինք ասել են։ Իհարկե այնուწ բացահայտ շատ չէ, սակայն այսօր որ հետ նայում ենք, մենք հասկանում ենք, որ ասել են դա։ Օրինակ, վարչապետի կինը իր մի խոսքում ասել էր, որ հայ զինվորը իզուր է թե անիմաստ, անիմաստ է մահանում պատراضում։ Այդպես է եղավ։ Այսինքն են իրենք հաստրեցին այն բանի, որ մենք հազարներով անիմաստ ծոթ տվենք, ցիկ։ Անիմաստ որը դեպի իրեն քշեցին մսաղած այդ տղերքին եւ ամեն ինչ արեցին, որ ինչքան կարելի է շատ մարդ կոտորվի։ Դրանով ճարտեցին մեր բանակի մեջքը։ <Ç> Այսօր եթե Ալիեւը հարցարձակի Հայաստանի վրա, մարագի կեսը գույտուն ի արդեն։ Տեսեք, 5000 ճշտված մահացած կա, 2000 դեռ չճշտված մահացածներ կան, դե նա չի չի ճկադարված։ 1000-1500 կորածներ կան, որոնք ընդհանրապես որոնցից լուրջ ունենք գերիներ կան, ու դենք 1000-ն ասում, 2000-ն ասում, մի քանի 100-ն ասում եւ 10000 վիրավոր ունենք, որոնցից քեսը հաշմանդամ։ Այսինքն 10, 15, 17, 18, մարիա 20-ն է հաշտում։ Բայց ամբողջ Հայաստանի կամ Ղարաբաղի բանակը ինչքան էր, քեսը չգա է արդեն բանակի, քեսը կոտորեցին։ Եվ դեր մեր մեր ուսերին է ծանրանալու դեր սրա հետեւ բանկները որովհետեւ 10000 հաշմանդամը դուք ներսը բիթի բայք ծեր ուսերի վրա նրանց ռոբլեմն էլ կա այդ այդ ամեն ինչը դรามա էր ու մի է որ նախատեսված էր այդ ամեն ինչը եւ ամեն ինչ կդարձվեց այնտեղ գնալ ամեն։ Ես մի բան ասեմ նայեմ։ Տեսեք մեր վարչապետը այդ ակիրը ինքը իր բեռնով Բացահայտ դեպով ասելս որ ես կարող եի սկս սպիցել այդ 7 տարածքը տա այ առանց ծողի առանց պատերազմի բայց ինչ կասեին դավաճան չնայած իրեն այսօր ենն տասում դավաճան եւ ճիշտ է դայսես գնացես ճանապարհին այսինքն ինչ է ստացվում այսինքն որ քես դավաճան չասեն դու երկիր քանդեցիր քայքայեցիր դասնյա քազար զողեր վիրավորներին էլ զող եմ հաշվարկում հաշվար ես Դաս 10 դաս 1000 2000 զող տվեցինք մենք դանդեստյունը քան դվեց այդքան ընտանիք սեվացավ այդքան գյանքեր փչացրի ինչի որքես չի ասեն դավաճան եթե դու պիտի տայիր դու ասում ես չէ հրաբարակո եթե մի բան լինի ես դես բոլորին գավակեմ ես բոլորին դասեմ եւ եթե մի բան ստորակրելու ստորակրելու են գաղտագողի չենք ստորակրի al aspes gabakvenk yes tes ga artsnum storatsum te che ev jisht hakarak garets gisher e gartakoghi arants voch megi voch me banhaselov storakrets ait khaytarak pastatukht iskmiskomits normal yergru normal yete dada khas unenk meng a ima bolorin goch em anun dada khasneri en dada khasner duk ov ek դուք մարթե կընդառանպես դուք հայ եք դուք դադախացեք որբես դադախացած ձեր բարդականությունն է դուք դրա համար փող եք ստանում որ այդ խոսքերը որ ինքը արտահայտեց այդ խոսքերից ելնելով իրեն իրավուրդ դադծացեք չէ ինքը բարձաբես ասում է ես կարող էի այս ամեն ինչը չլիներ այնպես անեի որ չլիներ այս ամենը բادرազմի չտանի երկերը բայց ես տարա որ ես ներգիճակում չնգնեմ նորմալ войեվը երկրում սրա քառորդը ասողին մի անգամից թե վեր կվլորեն կվոլորեն կտանեն եւ այդ մարդը գտածվի որպես ազգային դավաճան երկիրը բadrazմի մղելու համար օրենք կա ի միջանցից այս թելատրինեն վերին եւ այնի տատականներ են այդրանով էին դատում Թուրքիայում Օսմանյան գասրուտունում երկիրը բadrazմի մղելու Այսինքն դու ասում ես բացահայտ որ ես կարող եի առանց պատrazմի անի, բայց գնացի ես ճանապարով պատrazմի մեջ մտրեցի երկիրը, որ ես մաքուր դուրս կամ, բայց ընդթող կարո՞ղ է դու ավելի դուրս եկա, բայց իր ծրակիրներտա իրեն դրված էր։ Բարոն Լոկ մագեսյան, ըստ ես Սյունիքը անվտանգ է։ Հմ, ըստիս ոչ թե Սյունիկը, ամբողջ Հայաստանը անվտանգ չի։ Ամբողջ Հայաստանը վտանգի մեջ է։ Այո, ես հիմա որ գնաց մոսկվա چուկիդեմ ինչի զտորացելո բայց լավបាន հաստատ չի զտորացելո դա պայմանավորվածություն հաստատ չի անելու մի վատ բաներ են լնելո բայց սյունիկը այո վտանգված է առաջ երթին սեվանյան արևելյան ԱՓ նոեմբերյան իվայլեն կան այդպիսի տարածքներ որը վտանգված են գիտեք ինչ որովհետև այնտեղ այնպես Տեսնում եմ, որ այնտեղի մարտը այդ Ալիևը նստած պահանջում է այդ ամբողջ տարածքները, ինքամ կամ Երևանն է պահանջում, չէ՞։ Բայց Երևանի ձեր չեն դա երևի, այսինքն մի ապ Հայաստան կգմնա, Երևանից մի ժամ արևվել, մի ժամ արև մուտք, մի ժամ հյուսիս, մի ժամ հարավ կգմնա։ Դավիճ չեմ վերացնի αυտարի araçilla այդպես էл որովհետեւ եթե վլերի վերածնեն մեծ պրոբլեմներ կունենան ամբողջաշկայը դրա համար չեն անի բայց գտոն սակայն մենք կարող ենք այդ տարածքը արդեն հայաստանի հանրապետություն գոչել ինստու մենք արդեն պիտի գոչենք Երևանի հանրապետություն որովհետեւ Երևանի այդ կոպերնատորն է գմնամեծ Երևանի խանությունը գմնամեծ իհարկե մեր բոլոր հարեվաններն է այսինքն բոլորը չէ բայց կոնե մի մասը հայերեններդ թուրքեր կննեն, ադրբեջանցիներ կննեն։ Թուրքերը ցախմանները բացնում, ասեն խոսում, եւ դեսեք, ի՞նչ է, ասում Մերտուանը, եթե հայերի քելքները գլուխնին հավաքեն, մենք ցախմանը կբացենք եւ լավ կն մի իրենց համար։ Հիմա դես էք թե ի՞նչ է, քելքները գլուխները հավաքել։ Թուրքերը ցախման բացելուան մար 3 բայմանային առաջ քաշում։ Մեկը Ղարաբաղից դուրս կգաս, երկուսը գնթունես Մոսկվայի արձի պայմանագրերը, այսինքն այսօրվա սահմանները, երրորդը գահراجարված ցեղասպանության բանջարդությունից։ Արաջինը կատարվեց, Ղարաբաղը արդեն տվեցինք։ Մնում է միածտորակություն, եւ ես ընդունում եմ Մոսկվայի պայմանագիրը, միածտորակություն վեր, ես մի ալդեմ բանջարդ չեմ։ Իմի, տեսեք, հիմա քաշել են Մոսկվա, այնտեղ ինչ որ բան է ստորակրում։ Ինձ դվում է Եթե ցայտ նոթում չեն այդ իմ ասացները դերևս չեն ըստորակրել։ Ես կարծում եմ, որ դա լինելու է մարտի 16-ին։ Ինչի 16-ին, որովհետև Մոսկվայի պայմանագրը ըստորակրուած մարտի 16-ին ուղիղ 100 տարի առաջ։ Եվ քանի որ ամեն ինչ սիմվոլիզմով է գնում, շատ հավանական է, շատ վտանգավոր օր է դա, մարտի 16-ը։ Այդ օրը կարող է ըստորակրել տան նքան ինչ անել պատրաստ է իրենց ամա։ Եվ այդպես որ կատարվի, մենք այնպես խաչ կկաշեն ամեն ինչի վրա ամբողջ արեմ մտահայստան, ամբողջ բանջարություն եւ այդ այդ, այդ, այն բանը։ Եվ թուրքերային ժամանակ մենք այս այսինքն քելք ներնից գլուխնից հավաքած կլենենք եւ թուրք սահմանը գբացի։ Եվ այս սահմանը գբացի շատերը այսօր նորից ընկան այդ բանը մերանության մեջ է, թե Voice-ը հමන් ներբացվի, Թուրքիե տարեվանություն անեն, բարեկամություն անեն, արևտուրանեն եւ այլն եւ այլն։ Լավ, կանեք Թուրքիա, արևտուր, ամեն ինչ էլ կանեք Թուրքիա։ Այն Զանգեվաթը, որ ժողովրդի ազգինստվածքն է այդտեղ, նրանց համար շատ լավ գննի, Թուրքիա restriction-ը կգան, ոնց որ Բաթումում օրինակ արեն են, արդեն Բաթումնա Թուրքական խաղակ է։ Բաթումում կարող եք թուրքերեն խոսել ամեն տեղ։ Ես արել եմ, ես փորձել եմ։ Ամեն ամ ամեն մեկ սաուդարացիները թուրքերեն խոսում արդեն, թուրքական հավաք են։ Եվ թուրքերը այդպես էլ անվանում են միջայտը, իրենց մեջ, որ խոսում են Թուրքիայից։ Թուրքիա դառնա նաև Հայաստանը եւ Երևանը հատկապես։ Կան այստեղ իրենց փողերով ամեն ինչ կառնեն, խանութներ կգբացեն, թուրքական ապրանքներ կվաճառեն։ Եվ լիքը հայր շահագող քլինեն թուրք գործատիրոչ մոտ աշխատելով կասեն հայից լավ է նա լավ փողի աշխատ դալի ինձ ոնց որ այսօր նորից միջազգությունը սկսել է այդ խոսակցությունը որ ասումին դե ադրբեջանցիք որ կային ըստեղ շատ լավ էր շուկային կնում հայը մեզ երկուսով էր վաճարում ադրբեջանցին 1.5-ով էր տալիս շատ լավ էին ադրբեջանցիներ Ադրբեջանցիները շատ լավ իրենց այդ ասում են նորից հիմի այդ ժամանակներ եւ գասեն շատ լավ է Թուրքիա հայից լավ է գասեն եւ լիքը հայրը ուրախ կլինեն, յաթը բարձ կլինեն, որ իրենց աղջկերքը ինչ որ Թուրքի, գործադեր Թուրքի սիրուհին է եւ ամբողջ ընտանիքը բahում է շատ։ Իսկ ինչ կարող ենք անել այս ամենը կանխելու համար։ Թուրքական այս ծրագիրը կանխելու համար։ Նախ պիտի այսօրվա քարավարությունը վերանա։ Եթե նա չլինի, արդեն մենք կանխած կլինենք այս ամբողջ ծրագիրը, որովհետև էկոը երևի նույն բանը չի շարունակելու։ Սակայն մինչև նրանց կնալը, արդեն ահագին ավեր գործված կննի։ Հիմա տեսնենք Մոսկվայում ինչ է ստորակրվելու։ Այսինքն դա արդեն հետ պատը դել չեք կարող։ Շատ դժվար է կան։ Այսօր խոսում են՝ ես չեմ ընդունի, մենք չենք ընդունի եւ այլն։ Գիտե այլ, դե այլ, ինչ ը ավելի լավ է չստորագրել քան հետո չընդունել տալ այդ բանը դու չես ընդունել դա շատ քիչ է դու շատ քիչ ես շատ թույլ ես եթե Այսուր խոսում են օրնակ դե ռուսը ինչի չոկնեց ռուսը ինչի սենսի անում դու քեզ չես ոկնում դու քեզ ես վադություն անում ռուսը ինչի քեզ լավություն անի ռուսը մեռավ քեզ ասելով որ կանչե ինձ կամ օկնեմ հապկը մեռավ ասելով որ կանչե ինձ օկնեմ դու ասեցիր չեմ ենք կանենք մենք կանենք վերջի օրերին ասել դե լավ մենք կարող ենք ռուս խաղաբահներին ընդունենք Արդեն ուշացած։ Ես, այո, ես պատրաստի ժամանակ արդեն ասում եմ, ասում էին, բառուսը ինչի՞ չի օգնում։ Հետաքրեմ, ամեն ինչ ու մեմ ռուսն է մեղավոր, ես չեմ մեղավոր, որ ամեն ինչ արել են, ես ռուսն եմ մեղավոր։ Հիմա, տեսեք, ռուսը մեր ռազմավարական պարտընորներ։ Եվ մեր բարեկամներ։ Ես պատրաստի ժամանակ ասում եմ, արդեն ժամ պատրաստի ժամանակ։ Ռուսը նորից է մեր ռազմավարական պարտընորը, եւ այդպես էլ ասեց, երբ որ նամակ գրեցինք մենք, հասած այո ես իմ բարտակալությունս կատարեմ ինչ որ այնտեղ գրված է պայմանագրում ասեց։ Հավելի չասեց ինչի որովհետեւ ես են ասում ես ռուսը մեր strategic partnerն այո ինքը իր բարտակալությունը կկատարի բայց այդ դեպքում մեր բալակամը չէ։ Ռուսը կներեք թքած ունի այսօրներու վրա ռուսը թքած ունի թե այստեղ հայը կապրի թե վրացին կապրի թե ադրբեջանցին կապրի Երևի նետի կեպոր իրազելի մորը էլ կողնած է։ Եվ իրազելի մորը միշտ դի կաննի էստեղ։ Ինքը արդեն այդ գործողան է։ Բայց առաջ դենց չէր։ Դես էկ երկու անգամ վտանձկություն եղավ Ադրբեջանի կողմից մեր նկատմամբ 3 կամ 4 օրվա մեջ գողնացրեց, ով գողնացրեց ռուսը գողնացրեց, այլ չենք կարա մերժենք, չէ՞։ Այսօր չկողնացրեց։ Որտեւ է այն ժամանակ բարեկամը։ Հիմա բարեկան չի ինչ կան է քանյոքը գմեռնի Ղարաբաղի գեսը կտա, ամբողջությամբ կտա, թե չեք տա։ Այդ դա ծեր խնդիրն է, ասում եմ իմի։ Եվ այսօր եթե ռուսը ինչ որ ընդլայնի Ղարաբաղի սահմանը, ասենք թե գուս հադրուտը հետ բերի եւ այլն, Ղարաբաղի միացնի, այնտեղ այնպես չէ որ հայաստանի դրոշն է ծածանելու, ռուսի դրոշն է ծածանելու Իրավունքով քո ինչ ու դեդ այդ տարած գայլը ռուսինն է ռուսը ազատագրեց դե դու պահիր կամ ռուսի հետ լավ լինիր չթքիր երើស դրոշը ճայը դիր չգիդեմ չհայոյ երիընջիկ դես ինչ ջանին այն ժամանակ ռուսը քո բարեկամը գլիներ եւ ոչ միայն ռուսը բարձիկն են քո բարեկամը գլիներ չթքիր իրանց երើស падրազմից մի քանի օր առաջ իսրայելում բան չբացիր դեսպանատուն չբացիր Չինացուն չնեղացնեիր, չինացին է քո բարեկամականներ։ Բայց հիմա մի անգամից ամեն ինչ անելուց հետո ռուսը մեղավոր է, բարսիկը մեղավոր է, չինացին մեղավոր է, բոլորը մեղավոր է, մի են։ Միայն մենք բան չեն։ Ինչ անես, մեր մեջ է սենցը։ Պատրաստ հավարդվելուց հետո սկսեց, բանը, վարչապետը հայտարարել թե զինվորն է մեղավոր, ժողովուրդն է մեղավոր, սայ մեղավոր, միայն ինքը մեղավոր չի։ Ոնայ դենցն ասում եք, չէ՞, ինչ որ վերջերս մի հատ հարցազրույց հա ուներ, ասում է, ես պատասխանատու եմ, բայց մեղավոր չեմ։ Ո՞նց դե մեղավոր ես։ Ին հա հարցին պատասխանում է. «Չէ, ես մեղավոր եմ, բայց առաջի միակ մեղավոր մեղավորը չեմ»։ Ո՞նց ես։ Եթե ես երկրի ամենավերևի օղակն ես դու։ Գիտե՞մ մի հատ բան կանեդտուտ գա։ Մարդու գնացերը խաղակ է, եսը կապել եթե կտեսնեն, եսը կողացել են։ Գնացել դիմել են թակավորին։ Բողոքում են, շուտ կողացան։ Բա դու ուրիշ, դու դողաց, ես քնած էի։ Բա դու եշե թողած կնելես դրա համար եւ այլն, ինչի է կնել ասում է թակավորը։ Ոusme թակավորը ապրած կնա, ես ասում եմ որ թակավորը արդուն է։ Էշի կող կողացել են, թակավորն է մեղավոր իհարկե։ Որովհետեւ գավոստի գան, գա դատախազություն, գա, ես կան որի ամենավերևի օղակը թակավորն է նորմալ յարգըններում ինչ որ մի բան եկա դարվում արդեն թարմ էս գապչունի բայց նախա նախակահը ներողություն նախա, բանը նախարարը հրաժարվում է ընդհանրապես գապչունի բայց որովդև ինքը պատասխանատուն է իսկ ինքը շատ էշտող է դաս մի պատասխանատու են բայց ես աղա որ չեմ որ ես դուեմ տեղս շարունակում եմ ասում եմ աբսուրդի ստանում են գաբրում աբսուրդի տան աբսուրդների երկիր Այս ողջ ընթացքում Թուրքիայի եւ Իսրայելի հարաբերությունները կարծես ավելի լավացավ, քանի որ Իսրայելը իր ողջ ռազմաբազայով ընդգրկված էր այս Արցախ-ադրբեջանական պատերազմում։ Ըստ ձեզ կարող են որոշակի փոփոխություններ նկատել Պարսկաստանի հետ հարաբերություններում, քանի որ Իսրայելը եւ Պարսկաստանը կարծես վաղուց ի վեր ողերի թշնամիներ են կարելի է ասել։ Կարող ենք այս մասով ինչ որ փոփոխություններ ակնկալել հնարավորը մոտակա ամիսներին որովհետև հիմա խոսվում է այն մասին, որ Ջաբրայլում Իսրայելը նոր ռազմաբազա է ցեղծում Նախիջևանում, բավականին մեծ ու ģերհզոր ռազմաբազա ունի Թուրքիան, այս ամենը կարող է նպաստել նոր սահմանների գծմանը։ Նախ ասեմ, որ երբեք չհավատակ, որ Թուրքիայի եւ Իսրայելի հարաբերությունները կվատանան։ Այդ ամեն ինչ ինչ որ դուք տեսնում եք, դրանք բոլորը քաղական խաղեր են։ Մեր աճքին, այսպես ասած, թոս են փչու սավաշքարեն։ Այն ժամանակները, երբ որ Թուրքիան եւ Իսրայելը ամենավատ հարաբերություններ ունեին։ Բարձրաց հետո որ ճիշտ այդ թվականին այդ տարիներին դանդեսական ամենալավ ժամանակաշրջանն են ունեցել ունի Թուրքիան եւ Իսրայելը։ ա. ա դա հարցի առաջի մասը, երկրորդ մասը, որ Բարսկաստանը գասում այս ամեն ինչը որ կատարվեց հիմա Ղարաբաղում, ես այդ կապվածի վայնը, դա ես այդ կապված չէ իրականում։ Դա ու վերթյուրներ, 60-ն էս խաղի։ Իսկական նշանակետը Պարսկաստանն է առաջ հա երթին։ Ինչ հետ կանխատեսում այս մասով։ Հիմա, ասեմ, նախ կան գանք այն բանին, որ ովեր այս ամեն ինչը պատրաստում, իհարկե այստեղ գա անգլիա ամերիկա իսראל կոալիցիան որի գործակատարը турքիան դրա համար միշտ ասում են, «ա турքիան շուտով կկործան Wi ամերիկան, ցենսկա, ցենսկա ամերիկան ոչ մի բան է, չի անելու» տարիները ասում եմ ես սս բանը, ամերիկան չի անելու турքիան ոչ մի բան, որովհետև ձերընտույ է։ Ա турքիան ամերիկայի գործակատարն է։ Հա էրտոան այսօր մի քիչ իրա, separate քաղաքականությունն է ուզում նաև խաղացած խաղացն է այն ողջանշարունակ իրան հետ են քաշում բայց երբեք չի լինելու որ ամերիկան կործանի Թուրքիան, mashtna dit Թուրքիան եւ այլն, դա ոչ մեկի մտկով թող չանցնեին։ Եվ այսօր այն ինչ որ Թուրքիան անում է, Ամերիկայի, Իսրայելի, Անգլիայի աջակցությունով է անում, այլ ոչ թե падվերով, ինքը իրենց падվերն անում։ Հա, առանցում նայե իրան իրա ձերքերը բաց են թողնում, ազատ են թողնում, որ դա քո գործերը դել կկատարես ընդ թ հայաստան, Ղարաբաղի ուզում ես այդ բաները անես, իրեն ձեռը դալիս նաև իհարկե։ Որովհետև դա արդեն այդ գործընթացի երկրորդ փուլի, Պարսկաստանը առաջին փուլ, երկրորդ փուլի հետ կապված պետք է իրենց երկրորդ փուլնի Ռուսաստանն է։ Եվ Ռուսաստանի դեմ, գիտեք, ժամանակին կար տերսովեդական ժամանակ սովետի դեմ գանաչ կիսալուստնի ծրակերը կար։ Եվ այն ժամանակ աջակցում էին բոլոր իստամական պետություններին, եւ այն ժամանակը սկսեց իստամը բարձրանալ։ Եթե քարտեսի վրա նայեք, կտեսնեք որ սովետի ամբողջ խարավային մասը իստամական պետություններով է շրջապատված։ Հակառուսական, հակասովետական մի կիսալուստին կանաչ կիսալուսին էին ստեղծում հակասովետական։ սովեդակա. Հիմա սովետը քանդվեց ռուսը կա։ Հիմա հակառուսական թուրանական կիսալուսին են ուզում ընդ գառուցեն, դա երկրորդ կայն է իար գե։ Շակայն Վրաստանի դեմ իշխոր բանանելու համար այս տարածքը պետք է մաքրեն։ Քանի Ադրբեջանի հարավի այդ սահմանը Ղարաբաղի հայերի ձեռքում էր, դա իրեն ձեռ չեր տալիս ինքն տարածկը, այսինքն իրեն սահմանը Ադրբեջան-Բարսկաստան սահմանը փոքր էր։ Եվ Հայաստան-Ադրբեջան-Բարսկաստան սահմանը մ բավականին լայն էր եւ դերջեր դալիս, ta պետք է մակրվեր։ Եվ ի զուր չէ որ այս պատrazում առաջի երթն ամբողջ ուժերը տվեցին Ջեբրայիլի վրա եւ Ջղկեցին ու նաեւ ներքին օկնությունով Հասան ոչ ի վայստանի սահման ու մակրեցին այդ տարածքը։ Ասա այդ տարածքը իրենց ձեռքում է։ Վերևը մնաց այդ ոչինչ։ Բարսկաստանն էլ գիտեի իարգը դա։ Դրա համար Բարսկաստանն իր զորքը շարեց այնտեղ։ Գարցիկո Բարսկաստանն զորքը շարեց ոչ այնքան։ Սից գալիք այդ տանկի նկատմամբ, այլ հարավից։ Դա էլ իր երկրից ադրբեջանական այդ տարածքներ 20 միլիոն ադրբեջանցի կա, որ սրանք միանգամից գողጬ բարսացնեն ու չմիանան հյուսիսի արդրբեջանի հետ դรามա աեր, իհարկե նաեւ ցուցադրություններ այդ կողմին, որ չփորձեք այս կողմերը մտնել։ Իսկ այն ռուսաստան շատ է լավ գիտի, որ ինքն է իսկական թիրախը։ Եվ ցույց է տրվեց դրվ, նաեւ հետակայում այդ բաները, ասենք ամերիկայի խոսքերից, իսرائیլի խոսքերից, եւ իզուր չէ՞, որ իսرائیլը այդքան ճանասիրաբար օգնեց ադրբեջանին։ Չէ՞ Բոլոր դիակորցն են կատարվում այն թեմա։ Իրականջուր պետություն ունի շահը։ Իհարկե։ Իհարկե։ Եվ դա գլխավոր խնդիրն է որ մենք տասնյակ տարիներ, 100 տարի չենք հասկանում։ Ինչի պիտի իմ ցեվ աչկերի համար, ինքն ինչ որ մի պետություն իր զինվորների զոհ է։ Ինչի։ Ինքը պիտի շահ ունենա, դա շատ նորմալ բան է։ Մենք դա չենք հասկանում, եւ միշտ օնակենց Ռուսաստանի միշտ մեղադրում են Իրանի շահի համար, իգիտես, այո, Իրանի շահի համար։ Եվ դու պիտի կարողանաս, քո դիվանագիտությունը դայ այնպես լինի, որ այնպես անես, որ քո շահ եւ Իրանի շահ համընկնեն։ Հիմա եթե մենք ուզում ենք Արեմտան Հայաստան ազատագրենք, մենք պիտի այնպես անենք, որ ինչ որ մեկի Ռուսաստանի ու Ամերիկայի, իգիտեմ, օմ, շահը մեզ հետ համընկնի, որ կամեզ օգնի, որ Արեմտա Հայաստան ազատագրեն։ Միայն դրա համար որ դա մեր հողն է, դա մենք ցեւ սիրուն աչքեր ունենք, չգիտեսն կամ սիրուն դրոշ ունենք ոնա որ այսպես ոնց որ Թրամփը ասում է, դրա համար ոչ մեկը մատը չի շարժի։ Երբ ենք դա հասկանալու, մենք երախա չենք։ So برابر են زائدպես է ցանկացած պետություն պետք է ինչ-որ բան առաջարկի եւ շահերի համընկում լինի։ Օրինակ հենց Իսրայելի դեպքում Իսրայելը հզոր ռազմարչունաբերություն զարգացրեց տարիներ շարունակ, Ադրբեջանը իր նավթը, գազն է վաճառում, որը որ առաջարկում է։ Հայաստանը ինչ կարող է առաջարկել, թե՞ ցած արևմտյան հայաստանի հետ վերելու համար, կամ ում ինչ կարող է առաջարկել։ Ինչ ունենք մենք առաջարկելու։ Հայաստանը իր դիրք ունի որ կարող է առաջարկել եւ այսօր էլ շատ կարեւոր է դրա համար էս գրիվը գնում չէն Թուրքիային ինչ է պետք Հայաստանի այդ մի մի ապոխն է պետք Իրան ու ասենք Ադրբեջանի այդ մի ապոխն է պետք միուսին Ռուսաստանին է Հայաստանի մի ապոխը պետք կամ Հայաստանի բարեկամությունն է պետք Ադրբեջան ներողություն Բարսկաստանին է պետք մենք պետք էն գիրականում ասենք մեր այս դիրքը տարածաշրջանում շատ կարևոր է եւ մենք դրա վրա կարող ենք խոհանգ։ Հոսանք կարողանանք այդպես անել։ Շնորհակալ ենք ձեզ հարցազրույցի համար։ Ձեզ եմ շնորհակալ։ Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում մենք զրուցում ենք Միջին Արևելյան ուսումնասիրությունների կենտրոնի տնորին Թուրքագետ Տիրան լոկ մագազանի հետ կհանդիպենք։